Օգնության աղոթք փորձության ժամանակ Տեր զայրույթով քո մի հանդիմանիր ինձ եւ քո բարկութեամբ ինձ մի խրատիր Ողորմիր ինձ Տեր քանզի հիւանդ եմ ես բժշկիր ինձ քանզի ոսկորներս խախտուել են Անձն իմ հույս խռոված է եւ դու Տեր մինչեւ երբ Դարձիր Տեր փրկիր ինձ ազատիր ինձ Տեր քո ողորմութեամբ քանզի չկա մէկը որ մահվան մեջ հիշի քեզ Կամ դժողքում գոհանա քեզանից Ես հոգնեցի իմ հառաչանքներից Ամեն գիշեր հեծեցանքով լվացի մահիճն իմ Եվ իմ արտասուքով անկողինս թրջեցի Սրտնեղությունից այլայլվեց աչքն իմ Ես հյուծվեցի բոլոր թշնամիներիս ձեռքից Հեռացեք ինձնից ամենքդ որ անօրենություն եք գործում Տերը լսեց իմ լացի ձայնը Տերն ականջ դրեց իմ աղոթքներին Տերն ընդունեց իմ խնդրանքները Բոլոր թշնամիներս թող ամաչեն եւ խիստ խռովվեն թող ետ դառնան եւ իսկույն խիստ ամաչեն եւ զարհուրեն